Մոսկվա կինոթատրոնին հարակից Մոսկաֆե սրճարանի բացօթյա հատվածում մայիսի 31-ին կիրակի ժամը 16:00-ից մինչև 17:15 Վահրամ Սահակյանը կներկայացնի իր նոր ծովից ծով դատաստան գիրքը։ Այցելուները պարտավոր են պահպանել արտակարգ դրության բոլոր կանոնները։ Նրանք կարող են մոտենալ առանց խմբվելու, դիմակներով եւ ձեռնոցներով, սեղաններից մեկի մոտից վերցնել գիրքը եւ մակագրման համար մոտենալ հեղինակին։ Ամենակարևորն է 3 հոգուց ավել չխմբվել եւ մեկ վայրում երկար չմնալ։ Ներկայանալ կարող են բոլոր ցանկացողները։ Հնարավոր է, որ գիրքը գրախանութներում չվաճառվի։